Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ կընտրե Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Պարոն նախագահ, լսեցի՞ք։ Այո, այո։ Խոսքը ձեզ, պարոն նախագահ։ Հարգելի պատգամավորներ, առաջինը, ինչպես որ երթվի, մեծ պատիվ ունիմ եւ պարտ եմ զարայելու համար Արևմտյան Հայաստանի։ Անշուշտ այդ պատասխանատվությունը պատրաստ եմ ընդունելու եւ այդ պատասխանատվությունը պիտի տանեմ համապատասխան մեր բոլոր իրավունքներում, ինչպես որ քիչ մի առաջ ներկայացված էր։ Այդ իրավունքները պետք է անպայման իրականացնենք։ Այդ իմաստով, իրականացման իմաստով, մենք պետք է ունենանք համապատասխան կառավարություն, համապատասխան գործադիր մարմին, որպեսի եւ ինձի հետ եւ մեզի հետ Արևմտյան Հայաստանի Հանրապետության համար թիկուն գայնե իրականացնելու համար այդ բոլոր իրավունքները։ Ինչպես որ տեսակ եւ ինչպես որ ըսի, մարդը ժանատոնալու համար, մարդը պիտի շփվես իրեն հետ, պիտի հասկնաս այդ մարդուն արժեքը, պիտի հասկնաս այդ մարդուն դժվարությունները, այդ մարդուն հոգին պիտի հասկնաս, պիտի հասկնաս, որ այդ մարդը գրնա կամ չգրնա քեզ հետ դանել այդ գործադիր մարմինը, որպեսի իրականացվի մեր բոլոր իրավունքները։ Այդ մարդը գա, եթե դու քալ գիտեք, որ գա, որովհետև այդ մարդը ցույց տվավ իր աշխատանքը, իր առաքելությունը իրականացնեցավ, որպեսի այսօր մենք կարողանանք այդ վիճակը ունենալ, առողջ վիճակը։ Արևմտյան Հայաստանը առողջ պետությունն է։ Շատերը գսեն, բայց Արևմտյան Հայաստանը բյուջե չունի, բայց Արևմտյան Հայաստանը բարկ չունի, եւ մեր սերունդներու վրա, մեր ավագա սերունդներու վրա մենք չենք դեղադրում ոյևէ բարկ, չենք դեղադրում ոյևէ քաշ, չենք դեղադրում ոյևէ ուրիշ տեսակ պատասխանատվություններ, որովհետեւ իրականացնողները մենք ենք, մենք չենք վահանջել, մենք չենք վահանջել ոյևէ մեկում, որ ինքը մեր դեղը իրականացնե մեր իրավունքները։ Մենք չենք վահանջել մեր դաշնամիներուն, որ ճանաչին մեզի, մենք չենք վահանջել օտարներուն, որ իբր թե օգնեն մեզի, որպես իրականացնենք մեր իրավունքները, ինչպես Արցախի հարցը, Արևմտյան Հայաստանի հարցը պիտի տանենք եւ պիտի տանենք միասին։ Ադի մաստով ես կարաչարգեմ եւ մեծ բադիվով կարաչարգեմ, որ պարոն Գարդիկ Սարգսյանը շարունակե այդ ծառայությունը, որը սկսել է, եւ մենք ըստերձենք իրեն այդ համապատասխան գործադիր մինը, որպեսզի կարողանանք մեր առաքելությունները իրականացնենք համար եւ մեր երեխաներուն համար։ Շնորհակալություն։ Պարոն նախագահ, նախ կշնորհավորեմ ձեր վերընտրությունը
եւ հաջողություն կմաղթեմ։ Երկրորդ շնորհակալություն կհայտնեմ ձեր վստահության համար եւ գհուսամ, որ մենք մեր սկսած ճանապարհը գարենանք լիարժեք կերպով, մինչեւ հաղթանակ հասցնենք մեր աշխատանքները։ Մեր առջև երկար ճանապարհ կա Տեր, գարձեմ հիմա պետք է հերթանք խորհրդակցական ընդմիջումի եւ այդ ընթացքին մենք կշարունակենք խոսել, բարոն նախակա։ Շնորհակալություն եւ շնորհավորեմ անգամ միևս։ Մերսի։ Ուրեմն հարգելի գործընկերներ, նախքան նոր կառավարության աշխատանքային ծրագրի ներկայացումը թույլ տվեք ներկայացնելու սույն ծրագրի մշակումը փնորոշող գարկմը հանգամանքներ։ Առաջին, ընդհանրապես Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատանքային ծրագիրները կմշակվին ըստ հիմնական 3 գործոններու։ Առաջինը մեր ազգային իրավունքներու վերականգնման և իրականացման իրավական թղթաձրարն է։ Երկրորդը՝ միջազգային ռազմավարական փոխադարձ շահերու հաշվեգշիռն է։ Իսկ երրորդը՝ անմիջապես տարածաշրջանին մեջ աշխարհաքաղաքական զարգացումներու ընթացքն է։ Երբ որ մի ծրագրենք, այս 3 գործոնները պետք է մենք նկատի առնենք։ Երկրորդ, երբ կխոսենք ծրագրի մասին, ուրեմն նկատի պետք է ունենանք ընթացիկ գործողություններ, որոնք ունին սկիզբ եւ ունին վերջ։ Ժամանակի ընթացքին է այդ գործողությունը։ Հետևաբար, ծրագրման պահին պետք է հարցերը հասկանալ ոչ այնպես, ինչպես որ այսօր են, այլ ինչպես կրնան լալ վաղը և մինչև ուր գրնան անոնք հասնիլ։ Հարցերուն շարժական բնույթը մենք ճիշտ պիտի հասկանանք, որպեսզի կարենանք ծրագիրը ստայնը մենք մշակել։ Երրորդ, իրաբաշտ ծրագրական գործընթացը գենթադրեք գիրառել նույն սկզբունքը նաև մեր սեփական կարողություններուն նկատմամբ։ Ուրեմն մենք մեր սեփական կարողությունները պետք է քննադենք այն ինչպես որ, ոչ թե այն ինչպես որ այսօր են, այլ ինչպիսին որ անոնք պետք է ըլլան վաղը և մինչև ուր պետք է հասնին, զարգանան։ Այսօրվա կարողությունները, եթե միայն նկատի ունենանք, կրնալալ չգրնանք այդքան համարձակ ծրագրեր տնել, պետք է այդ շարժն էլ նկատի առնենք։ Չորրորդ, ինչպես ռազմական, նույնպես էլ իրավաքաղաքական պայքարի հաջողության գլխավոր գործոնները մեկն է թշնամիին անակնկալի մատնելը։ Հետևաբար, մենք կրնանք խոսիլ մեր աշխատանքային ծրագրի ընդհանուր և լայն քիչերուն մասին, բայց ոչ անպայմանորեն բոլոր գործնական քայլերուն կամ ժամկետներուն մասին։ Եթե չառաջնորդվինք նման սկզբունքներով, մեր ծրագիրները կդառնան դեսական և ոչ գիրառական, նույնիսկ վտանգավոր ու գործանիչ։ Հետևաբար, թույլ տվեք ինձի, որ նախ ձեզի ներկայացնեմ մեր հաջորդ հանգրվանին համար նախատեսած աշխատանքներուն հիմնական ռազմավարական ուղղությունը հետևյալ ձևով։ Արևմտյան Հայաստանի իրավաքաղաքական թղթաձրարը բավարար և համաբարփակ ձևով քննարկել, վերլուծել և համապատասխան եզրակացություններ մշակել է հետո, մեր կառավարությունը հանձնարարությունն ու պատասխանատվությունը կվերցնե մեր ազգի ամբողջ իրավաքաղաքական ժառանգությունը փոխադրելու դեպի գործնական կոդի, իջնել աշխատելու շոշափելի քաղաքական կետնի վրա
եւ մուտք գործել միջազգային քաղաքական օրագարկեն ներս։ Հարկելիներ այս գեդը գներգացնե մեր կառավարության եկող հանքրվանի համար ընդանուր լայն քձերով սահմանված մեր ուղությունը։ Այն իրավական տղտածրարը, որ մենք կդիրաբեդենք, այն իրավունքները, որ մենք շատ լավ գիտակցենք, թե ինչ են, այսօր պետք է փոխադրենք քետնի վրա կորձնական տաշտ, գիրարման տաշտ, իրակորձման տաշտ։ Այս է մեր կառավարության աշխատանքային ծրագրի առանցքային ուղությունը, որ գնահատեսենք եկող առնվազն 2 տարիներուն համար։ Ոմանք կգրնան հարց տալ, թե ինչու այսօր։ Պատասխանը բարձ է, իրավացի հարցում է, որ եթե ունենք այդ իրավունքները, ունենք այդ գիտակցությունը, այդ կարողությունը, ինչու մինչև այսօր է, որ պետք է կորձնական տաշտ շոշափելի քեդին իջնեն այդ իրավունքները։ Առաջին, այսօր միջազգային ռազմավարական փոխադարձ շահերու գշիրքին վրա Արևմտյան Հայաստանի Հանրապետության վերականգնումը գրնա ստանալ հատկանշական կարևորություն թե ծառազաշրջանի եւ թե միջազգային գարգմը աստեցիկ ուժերուն համար։ Այսօր ամբիսին է աշխարհակաղակական եւ միջազգային քաղաքական համագարքի իրավիճակը, որ այսօր Արևմտյան Հայաստանի մը վերականգնումը գրնա յուրահատուկ կարևորություն ստանա ոչ միայն մեր տարածքի պետություններու համար, այլև միջազգային գարգմը ուժերու համար։ Երկրորդ, ինչու այսօր տարածաշրջանի մեջ ընթացող համաշխարհային բնույթ ունեցող ներգաբադերազմը անընդհատ նորոգման մեջ է։ Արջակատվող կողմերը մինչ օրս անկարող կմնան հավասարակշռված լուծումներու հասնել տարածաշրջանի ներկա քաղաքական քարտեզի տվյալներով։ Եթե լավ գհետևինք տարածաշրջան մեջ ինչ տեղի ունենա, ներկա Թուրքիո քարտեզով, ներկա Սուրիո քարտեզով, Իրաքի եւ այլն, ինչպես էլ փորձեն ներկա համաշխարհային բնույթ ունեցող բադերազմին հավասարակշռված լուծումներու հասնել, միշտ կտեսնենք, որ գվերանորոգվի գոր բադերազմը։ Իսկ քարտեզներու փոփոխությունը գենթաթրե նոր ինքնություններու գյանքի գոչումը, ուր Արևմտյան Հայաստանը անգամ եւս կստանա լուծում բերող կորձոնի հանգամանքն այսօր։ Թեգուզ այդ քարտեզներու փոփոխությունով եւ Արևմտյան Հայաստանի վերականգնումով Արևմտյան Հայաստանը շատ մեծ հնարավորություն ունի, որ լուծում բերող կորձոնի վերածվի, եւ այս տարբերակը արդեն վերլուծման եւ քննարկման առարկա է զանազան կողմերու մոտ։ Փաստելով մեր պետության ռազմավարական դեսության ճշտությունը, երբ մենք վերջին 2 տարիներուն ընթացքին հաջող հաստատած ենք այն իրողությունը, որ առանց Արևմտյան Հայաստանի Հանրապետության վերականգնումին ոչ խաղաղություն եւ ոչ ալգայունություն կգրնա դիրել միջին արևելքի տարածաշրջանեն ներս։ Սա մենք անընդհատ հաջող կհիմնավորենք եւ կգրկնենք մեր դարբեր ելույթներու կամ հոդվածներու կամ հրապարակումներու մեջ, որ աշխարհի խաղաղության եւ գայունության համար անխուսափելի է միջին արևելքի խաղաղությունն ու գայունությունը, իսկ միջին արևելքի խաղաղության եւ գայունության համար անխուսափելի է, փաստացի այսօր անցուդարձերը կփաստեն, անխուսափելի է Արևմտյան Հայաստանի վերականգնումը,
միան արևմտյան Հայաստանի վերականգնումով քրոնիկ եւ երկարաժամ բոլոր խնդիրները կստանան իրենց համապատասխան լուծումը տարածաշրջանում ներս։ Եթե կամքը քոյանա միջազգային ուժերու մոտ միջին արևելքը վերածել խաղաղության եւ գայունության կոդի, եթե գա այդպիսի դրամատրություն։ Երորդը, թե ինչու այսօր, իսկ որբեսի արևմտյան Հայաստանի Հանրապետության վերականգնումն ու գյանքի գոչվիլը ընդունելի դառնար խնդրո առարգա աստեցիկ դերություններուն համար, ամբետք է ունենար բետականության և քոյադևման ունագության երաշխիքներ։ Եթե արևմտյան Հայաստանի Հանրապետություն վերականգնվի, այն ունի բետականության և քոյադևման ունագության երաշխիքներ։ Այսօր արևմտյան Հայաստանի Հանրապետության բետական կառույցը և մանավանդ ներկա նորընդիր ազգային ժողովը, որոնց ընտրություններում մասնակցած են հայության թե դարակիր հատվածը և թե քրավյալ հողերու վրա ապրող հատվածը, ինքն իր մոտ այսօր արդեն ցերկ բերած է արևմտյան Հայաստանի հայության կենտրոնական ներկայացական միակ լիազոր մարմնի ղարկավիճակը, ըստ միջազգային չափանիշներուն, հետևաբար անգրնա ներկայացնել թե պետականության և թե քոյադևման ունագության երաշխիքները։ Հաշվի առնելով այս պետական կառույցին հետևող, օրս օրե բազմացող, քրավյալ հողերուն վրա ապրող մեր միլիոնավոր հարազատ ժողովուրդը, ուրեմն այսօր է միջազգային քաղաքական օրակարգեն ներս մուտք գործելու ճիշտ պահը։ Եվ այս պիտի ըլլա մեր կառավարության աշխատանքային ծրագրի հիմնական ուղղությունն ու նպատակը։ Զոր իրականացնելու համար անհրաժեշտ կգտնենք հետևյալ հիմնական 4 հենարանները։ Հենվելով 4 հենարաններու վրա մենք կունենանք կարողությունը միջազգային քաղաքական օրակարգեն ներս մուտք գործելու։ Որոնք են այդ 4 հենարանները։ Առաջին հենարանն է մեր ժողովուրդը։ Ուրեմն, 1. Արևմտյան Հայաստանի հայության, թե դարակիր սպյուրքի և թե ու հատկապես քրավյալ արևմտյան Հայաստանի ներառյալ Գիլիկիո տարածքներեն ներսաբրող դարբեր համայնքներուն հետ ներկայիս մեր ունեցած հարաբերությունները վերածել համագարկային և բարձրակույն համագործակցության մագարտակի։ Այս նպատակով նախատեսած ենք մեր նոր կառավարության մեջ ունենալ համայնքներու նախարարություն։ Հարկելիներ, մեր ժողովուրդը մեր հենարաններեն 4-ն մեկն է, և կարող եմ ասել նույնիսկ կարևոր հենարաններեն մեկն է, բայց մեր ժողովուրդին հենարանը վայելելու համար մեր կառավարության կողմեն կամ պետական կառույցի կողմեն եկեք խոստովանենք մեկ բան. Միայն համայնքներու նախարարություն չի փավեր։ Մենք մեր ապակա գործունեություններով մենք պետք է գործնական նվաճումներ և հաղթանակներ, հաղթանակները չագերդի մեջ կտնեմ, քանի որ չկա այդպես վերջնական հաղթանակ, բոլոր հաղթանակները ժամանակավոր են, բայց մենք բարդավոր ենք մեր ժողովրդին նվաճումներ և հաղթանակներ մատուցել, դուրս հանել մեր ժողովուրդը լացու գոցի ժխտական ափսոսանքի, գորուստի, դգարի, թույլի, վնասողի, չարտվածի, այդ հոգեբանությանն դուրս հանել պետք է։ Մեր ժողովուրդը գյանք սիրող ժողովուրդ է, մեր ժողովրդին համար հաղթանակ պետք է, մեր ժողովրդին համար տրագան արդյունքներ պետք է։ Եվ վերջը վերջո մարդ արարածը ոտքի կանգնողին հետ է։ Եթե մենք մեր ժողովրդին սպաղեցնենք անցյալի լացերով, գոցերով, ցավերով, գորուստներով, ժողովուրդը զզված է այդ նյութերեն։ Մենք այսօր մեր ժողովրդին պիտի տանք հաղթանակներ, թեգուզ մանր-մանր կգուտակվին և կհասցնեն մեր ցանկացած արդյունքին։ Ուրեմն, այդ նախարարությունը պետք է սպաղվի այդ ուղղությամբ։
Երկրորդ հենարանը ներողջություն։ Միջին Արևելքի տարածաշրջանի ներս իրականացնել գործնական ներկայություն դեղական բնիկ ժողովուրդներուն եւ պետություններուն հետ համագործակցության միջոցով։ Մենք այս գործունեության արդեն սկսած ենք տարածաշրջանի մեջ գործող դեղական ուժերուն հետ մեր նախաձեռնած Գիլիգիո միասնական ազգային խորհրդի ստեղծումով, որտեղի ունեցավ Բեյրութ 30 հոկտեմբեր 2018-ին, քալի քան քրվանին այս գործունեությունը պիտի ստանա արմատական եւ առակնդաց զարգացում։ Եկող հանքրվանին տարածաշրջանի քետնին վրա մեր ներկայությունը պիտի ըլլա քաղաքական, մշակութային, կարոզչական նաեւ այլ դարբեր միջոցներով։ Ձեզի երկու խոսքով պատկերացում դամ տարածաշրջանի մեջ կարևորագույն պետությունները, ասենք Սուրիա, Իրաք, Լիբանան։ Այնտեղ այդպես չէ, որ հայը իրենց համար ծանոթ չէ, ընդհակառակը ցեղասպանության հետևանքով դարակիր եւ բռնի դեղահանված հայությունը անմիջապես արդեն դեղատրվեցավ այդ երեք պետություններեն ներս։ Ուրեմն ծանոթ են հայության, բայց այդտեղ հայկական ցանկը ղեկավարող մարմինները թե ժողովուրդներուն եւ թե պետություններուն չներկայացուցին քաղաքական հայկական ինքնությունը։ Եթե սպաղվեցան քաղաքականությամբ, սպաղվեցան գուսակցական հարցերով եւ շուտով դարձան դեղական գուսակցություններ։ Անունը հայկական է, բայց քրանցումը դեղական է։ Այդտեղի ներքին ընդրություններով սպաղվեցան, իշխանության գողմ կամ ընտիմատիրը լալու հարցերով սպաղվեցան։ Շատ անգամներ մեր հայության ցայները դեղական ընդրություններուն վաճառելով սպաղվեցան, գներեք, այսինքն սա է իրականությունը։ Ադոր համար այդ հարքանքը որպես հայկական ազգային քաղաքական ինքնություն չի կրծանվայելել։ Եվ այսօր մենք երբ որ մեր արդեն գաբ ունեցած, բայց այսօր որպես պետություն գերտանք վերականգնենք այդ հարաբերությունները, մեզ մի ավելի իրենք հրջված են, մեզ մի ավելի իրենք կոհունագություն գցուցաբերեն, որ հա հիմա ճիշտ դեղը նստավ, հայությունը ունի քաղաքական ինքնություն, ուրեմն որ գսպաղվի թե իր ազգային եւ թե տարածաշրջանի միասնական քերակույն շահերով։ Սա մեծ դարբերություն կն է, եւ ասի մենք պետք է զարգացնենք։ Եվ այս ցևով է, որ մենք տարածաշրջանի մեջ կգրնանք ոտք ունենալ, եւ այդ ոտքը բետ կունենք։ Մենք չենք կրնար օթեն իջնել արևմտյան Հայաստան եւ Գիլիգիա։ Նորմալ մարդ ենք, քետնի վրա քալելով է, որ պիտի հասնենք։ Մեկ խոսքով, երրորդ հենարանը այդ ներկայությունը դարձնել շոշափելի եւ զգալի, ու զուգահեռ մտնել միջազգային իրավական ճաշտ։ Միջազգային իրավական ճաշտի մեջ, եթե քետնի վրա մենք ոտք չունենք, այդտեղ դգար գլա մեր թիրքը։ Բայց եթե որ քետնի վրա արդեն գանք, մենք մտանք հաշվարկներու մեջ, ուրեմն օրագարկի մեջ, արդակին կորձոց եւ ցեղասպանության հանցագործություններու հետապնդման նախարարություններուն միջոցով։ Այստեղ գհնչե երկրորդ նախարարությունը, որ նոր անվանում ունի։ Մենք այս եկող կառավարության մեջ կարաչարգենք ունենալ ցեղասպանության հանցագործություններու հետապնդման նախարարություն, որը աշխատանքային ծրագիրն ալ շատ հստակ է, բայց ամեն ինչ չեն կրնար հրաբարագել։ Եկող հանքրվանին, այս երրորդ հենքի հենարանի մասին է ձեր խոսքը։ Մեր կառավարության իրավական գործունեությունը միջազգային ճաշտին վրա պիտի ընթանա արևմտյան Հայաստանի իրավաքաղաքական իրավունքներու իրագործման ուղղությամբ։ Սա մեկ ուղղություն։ Երկրորդ ուղղությունը՝ արևմտյան Հայաստանի յուրացուցած, թալանված կամ գողոպտված անհատական եւ հավաքական հարստություններու վերաթարցման եւ փճացածի դիմաց փոխհատուցման ուղղությամբ։ Այստեղ ներառված են նաեւ թե նյութական եւ թե պատմամշակութային հարստությունները։ Իսկ երրորդ ուղղությունը արևմտյան Հայաստանի ներառյալ Գիլիգիո
Քրավյալ տարածքներում վրա ապրող մեր ժողովրդի իրավունքներու հաստատումը միջազգային ադյաններուն արչև, որպես քրավյալ երկրի ժողովրդի իրավունքներ, ըստ միջազգային օրենքի դրամատրած երաշխիքներուն. Հարազատներ, երբ որ մեր պետությունը ջանցված է, երբ որ սահմանները հաստատված են իրավարար վճիրով, եւ հետո մենք այնտեղ չենք կարողացած մեր ազգային կյանքը վարել, քանի որ Փռնի զինյալ ուժով Քեմալ Աթաթյուրքը եկավ եւ արգիլեց մեր դիրաբեդումը, մեր ունեցած պետության, միջազգային ճանաչում ունեցող այդ պետության, ըստ Լահայի պայմանագրության, որ 1907-ին ստորագրվեցավ միջազգային ընտանիքի կողմեն, 42-րդ հոդվածին այդ տարածքները կհամարվին քրավյալ։ Ցանկացողը թող ցանկանա, չցանկացողը թող չցանկանա։ Ցանկացողը թող աշխատի այդ օդյամբ, չցանկացողը թող չաշխատի, բայց ասի իրականություն է։ Մեր հողերը միջազգային օրենքով բնութագրված քրավյալ հողեր են։ Հիմա ինչու՞ կշեշտեմ քրավյալի վրա։ Քանի որ Ժնևի 4 պայմանագրություններով քրավյալ հողերու դերերը ունին հատուկ իրավունքներ։ Այդ իրավունքներու գլխին է, որ երաշխավորված է միջազգային օրենքով եւ ՄԱԳ-ի ներքին կանոնատրությամբ ազգային ազատագրության պայքարը։ Երբ քո հողը քրավյալ ընդունված է միջազգային օրենքով, միջազգային ընտանիքը գերաշխավոր է քո ազգային ազատագրության պայքարի իրավունքը։ Ուր էին այս իրավունքները։ Իհարկե, իհարկե, բայց պետք էր հիմնավորվեր օրենքով, չէ՞։ Քաղաքական ծածկույթ պետք էր ունենար, ներսուկ պետք էր ունենար։ Ուրեմն այս երրորդ ուղությունն է։ Այսպես մուտքը կործենք միջազգային դաշտ։ Եվ այսօր է հարմար բահը։ Չորրորդ հնարանը։ Այս բոլորը լիարժեք արդյունավետությամբ եւ իրաբաշտորեն իրականացնելու համար մենք պիտի հատուկ եւ կետրոնացված աշխատանքներ իրականացնենք պետության տնտեսական կարողությունները զարգացնելու ուղությամբ։ Եվ այդ նպատակով է, որ մեր նոր կառավարության մեջ առաջին անգամ ըլալով մենք պիտի ունենանք ոչ միայն ֆինանսի նախարարություն, այլ նաեւ դնդեսության եւ արդյունաբերության նախարարություն։ Մենք ունենք ունակությունը դնդեսություն մշակել, թեգուզ մեր հողերեն դուրս, եւ զարգացնել այդ դնդեսությունը։ Ունենք պետք եղած հարաբերությունները, ունենք պետք եղած ունակությունը, կմնա ճիշտ եւ առողջ ու քիտական ցեւով ծրագրել եւ իրականացնել, որբեսի միայն չվստահենք մեր ժողովրդի նվիրատվություններու վրա։ Մենք ոչինչ չեն գրնանք ստեղծել այսօր այդպիսի գործունեություն, իհարկե շնորհիվ մեր քիդուն ընկերներուն, որ պիտի միանան մեր կառավարական գազմին, քիչ հետո կներկայացնեմ, մենք կրնանք, պիտի աշխատենք այդ ուղությամբ։ Առանց կային, որ նյութականի քիչը ոչ թե անկարելի է, բայց դժվար պիտի լայս բոլորը լուրջ ձևով առաջանալ։ Ուրեմն ներկայացված այս 4 հենարանները կներկայացնեն մեր կառավարության ռազմավարական գործունեության ուղեցույցը եկող հանքրվանին ընթացքին։ Իսկ մեր կառավարության սկզբունքային դիրքորոշումները հետևյալներն են։ Ընկերներ, մենք ունենք նաև սկզբունքային դիրքորոշում, որոնք պետք է միշտ մեր աչքին առջև հստակ լինան մեր դարբեր գործունեություններուն ընթացքին։ Այդ սկզբունքներու առաջինը ես կընդգծեմ հետևյալով, ուշադիր մտի գրեք։ Հայազգի ամբողջական քերակույն շահերը անցերն մխելի են։ Քաղաքական դարբեր կարգավիճակի հայկական որևէ մաս պետք է նկատի առնե մյուս մասերու քաղաքական, իրավական եւ պատմական իրավունքներ։ Այսօր եթե շոշափելի որոշ քաղաքական ղարքավիճակ ունեցող հայկական հող ունենք, չի նշանակեր, որ այս միակ հողն է հայության պատկանող,
եւ չի նշանակել որ բոլոր հայության ջիքերը պիտի կետրոնանան միայն այս մասի վրա եւ կամ մույս տարածքները որ այսօր մեկը ազատագրված է բայց չի ճանաչված մույսը չի ազատագրված ինչ որ այդ բոլորը պիտի կետրոնանան անգախ հողամասի իշխանության ցերկի մեջ այդպես բան գոյություն չունի մեր յուրաքանչյուր մասը հայկական հողին այսօր քաղաքական դարբեր ղարքավիճակ ունի հայաստանի հանրապետությունը անգախ պետություն արցախի տարածքը ազատագրված բայց թերևս իր իրավական ղարքավիճակը վերջնական դեսքի չի հասած իսկ արևմտյան հայաստան եւ գիլիգյան քրավյալ տարածքներ են յուրաքանչյուրը ունի իր աշխատելացեվը եւ ունի միջազգային ընդանիքի եւ միջազգային օրենքի արժեվ իր հadouk կորձելա գերբը եւ այդ աշխատանքը դանող մարմնի բնութագրությունը օրինական քիչ առաջ փաստադրեցինք արևմտյան հայաստանի վերապերյալ կամ ընդհանրապես հայաստան պետության իրավունքներով վերապերյալ գարելի չէ որ մեկ կողմ ներկայացնի բոլոր հայությունը յուրաքանչյուր կողմ պիտի հետապնդի իր հարցը երկրորդը սկզբունքը հայաստանի գլխավոր ճշնամին այսօր գահանտիսանա մեր ազգային իրավունքներու հաշվին արհեստական օրեն ստեղծված Թուրքիան եւ 19 հունվար 1920-ին միջազգային ճանաչում ստացած Հայաստան պետության արևելյան սահմաններու հաստատման անիրավ խոչընդոտ հանդիսացող Ադրբեջանը Ադրբեջանի հարցը մենք այսպես կդիտենք 1920-ին միջազգային ճանաչում ստացած Հայաստան պետության արևելյան սահմանն է սա է խնդիրը Արցախի սա է հիմքը եւ միակ հիմքը մեր ժողովրդին ժամանակը գվատնվի արյունները գտապին արհեստական իրականության հերու այլ լուծումներ որոնելով մինչ միակ լուծումը Սևրի Թաշնակրով հաստատված Հայաստան պետության արևելյան սահմանի խնդիրը այդքան բարձ երբ մեր հերոս նահատակ Լեոնիդ Ասկալդյանը Արցախի մեջ ասավ սա Հայաստան է եւ վերջ միան սա նկատի ուներ ուրիշ բան չէ ինքը գիտակցեր որ Արցախի հարցը ընդհանրապես ընդամենը Հայաստան պետության արևելյան սահմանի հարցն է Ուրեմն մենք խոսենք սկզբունքային առումով հայաստանի գլխավոր ճշնամիներու մասին եւ խոսենք գլխավոր եւ ոչ միակ Ուրեմն Թուրքիան եւ Ադրբեջանը որևէ բնույթի ղարքավորումներ հայաստանի այս երկու ճշնամիներուն հետ անվավեր է առանց 1920-ի Հայաստանի պետությունը իրավականորեն շարունակող արևմտյան Հայաստանի Հանրապետության համացայնության։ Գպավե մենք իրար հետ աչք խփուկ խաղանք։ Ունենք երկու ճշնամի եւ ասոնք ազգի ճշնամիներն են։ Ոչ թե միան արևմտյան Հայաստանի ճշնամին է կամ Արցախի ճշնամին է։ Թուրքիան եւ Ադրբեջանը ազգի ճշնամիներն են։ Ոևէ հայկական գոմ, ոևէ համացայնություն, եթե պիտի ունենա այս երկու ճշնամիներուն հետ, գրնանել միան Իրանունով, սա լավակույն բարակային, որ այդալ պետքը չէ։ Այլապես, յուրաքանչյուր նման առարկ, եթե արևմտյան Հայաստանի Հանրապետության համացայնությունը չգա, մեզ համար անվավեր է։ Մենք ունենք բայկար դեր այս երկու կողմերուն հետ։ Գիշեցնեմ, որ կխոսենք մեր սկզբունքային դիրքորոշումներու մասին։ Մնաց երրորդը։ Ըստ միջազգային օրենքի չափանիշներուն ազգային, քաղաքական եւ իրավական հարցերով միակ ընդունելի եւ լսելի կողմը գրնա ըլլալ դվյալ ժողովուրդիմը միայն այն կառույցը, որն ունի գետրոնական ներկայացական լիազորություն
միջազգային օրենքը այսպես կհասկնա խաթիր չունի որ հայություն ա ուրեմն ասին չկուսակցություն չէ այդպես բան չգա եթե միջազգային օրենք կխոսենք ուրեմն միջազգային օրենքի չափանիշներով մենք աշխատենք այսինքն այն գարույցը որ ներկայաց որ ընդրված է դվյալ ժողովրդին գոմե որ գտարնա միջազգային իրավական անձնավորություն person juridique international եւ հետեւաբար կստանա նաեւ միջազգային հանրության իրավունքի ենթակա սյուժեի ղարքավիճակը այսօր արևմտյան հայաստանի հայության քաղաքական դաշտի վրա միակ նման լիազորություն ունեցող գարույցը փաստացիորեն գահանտիսանա արևմտյան հայաստանի հանրապետության նորընդիր ազգային ժողովը խորհրդարանը մենք հարկելի կոնստանգերներ Ցեզի ներկայացուցի Արևմտյան Հայաստանի Կառավարության Եգող Հանքրվանին համար նախատեսված աշխատանքային ծրագրի հիմնական ռազմավարական ուղղությունը ներկայացուցի նաև ներկա ժամանակաշրջանին մեր քրավյալ հայրենիքին անմիջական հարևանության աշխարհակահաղական դիրող մտնոլորտը, որ հրամայականներ կբարդացրի մեր pedagogական օրակարգին վրա։ Ներկայացուցի մեր կառավարական ծրագրի Իրակորձման հիմնական հենարաններն ու ընդունած սկզբունքային դիրքորոշումները մեր աշխատանքները իրականացնելու նպատակով նախատեսած են կործել 16 նախարարությունների փակացած կառավարական գազմով մեր առաջարկած կառավարական գազմը գտնկրկի յուրահատուկ 2 նախարարություններ եւ յուրահատուկ 3 պետ նախարարություններ որոնք եզակի են իրենց անվանումներով ու աշխատանքային մասնակցությամբ ցես միտ ներկայացնեմ մեր առաջարկած կառավարական գազմը վարչապետ Կարնիկ Սարգսյան արդակին գործոստ նախարարություն վերաբահած եմ նորենզիս ես միտ կդարեմ այդ գործը ներքին գործոստ նախարարություն Հովսեփ Ղազարյան Պաշտպանության նախարարություն Լևոն Ժիլբեր Մինասյան Ֆինանսի նախարարություն Գարո Արմենյան Կրթության եւ Գիտության նախարարություն Մովսես Նաջարյան Մշակույթի եւ ազգային ժառանգության նախարարություն Ներգայիս անունը չէ որոշված Դեղեկատվության նախարարություն նմանապես Համայնքներու նախարարություն նմանապես Դենդեսության եւ Արտյունապետության նախարարություն Սամվել Գուստանյան Ես երիտասարդաց եւ սպորտի նախարարություն Կարաբեթ Տոպուզյան Արտարատարության նախարարություն Տեր նախարար չէ որոշված Ցեղասպանության հանցագործություններու հետապնդման նախարարություն Կարին Աբրահամյան Եվ 4 հատ պետ նախարարություններ առաջինը ռազմական գործոց պետ նախարարություն Վլադիմիր Ավեդիսյան Կրավյալ հողերու գործոց պետ նախարարություն Նորե Սիմոն Դարոնյան Գիլիգյո գործոց պետ նախարարություն Վասկեն Սիսլյան Հոգևորական ժառանգության պետ նախարարություն Ղազար Սարգսյան Իհարկե, պիտի ունենանք մեր հյուպատոսներու եւ տեսպաններու ցանցը, որ հաջորդաբար կգնանք քննարկել եւ նշանակել։ Հարկելի պատգամավորներ, խնդրեմ։ Հարկելի պատգամավորներ, կառավարության ծրագրած աշխատանքները լայնածավալ եւ բարդ են։ Հետևաբար, ազգային ժողովի նեցուկն ու աջակցությունը էական եւ առանցքային կարեւորություն ունին։ Առանց որոնց դժվար բիդի լատի մակրավել ու հաղթահարել եգող հանքրվանի մարդահրավերները ծեր հետ շատ մջակատակրական հարցերու շուրջ ընդարձակ եւ խորքային քննարկումներ կատարելու գարիքը պիտի ունենանք եւ հաջող մեր աշխատանքները իրավական հիմնավորումներ եւ մասնավոր լիազորություններ պիտի ընդհատեն այն բոլորին համար ծեր ըմբռնողությունն ու հասկացողությունը անհրաժեշտ պիտի ըլլան մեր գործունեություններու հաջողության համար
կխնդրեմ քննարկել մեր ներկայացուցած ծրագիրը իր բոլոր փաղաթրիչներով եւ ապա մեզի ընձայեք մեր ժողովրդի վստահության լիազորությունը առավելագույն ցայներով։ Հարգելի գործընկերներ, եկող հանքրվանին մենք չենք կրնար իրականության մեջ գործադիր մարմինը եւ օրենսդիր մարմինները անչադել մեկը մյուսին։ Մենք ամենաշատ եկող հանքրվանին պետք ունենք այս երկու մարմիններու առավելագույն համագործակցություն։ Գործադիր մարմինը պիտի ըլլա ճակատի վրա, գործնական քետնի վրա, իսկ օրենսդիր մարմինը պիտի ներկայանա որպես պաշտպան, բահաբան, վերահսկող եւ պետք եղած օրենքները հայթայթող պատասխանատու մարմին։ Ադոր համար գարավարություն ազգային ժողով պետք է ունենան իրար հասկանալու հստակ լեզու։ Պետք է բոլորնից միասին լավ ըմբռնենք, թե մենք ուր գերթանք, ինչ կաշխատինք, ինչպես կաշխատինք։ Առանց անոր գտեսնեք, քաշը մեծ է։ Պատասխանատվության հրամայականները շատ մեծ են։ Եթե դուք թողնեք կառավարությունը անդեր եւ առանց ցիգունքի, առանց ազգային ժողովի աջակցության, ազգային ժողովի վերջո ժողովրդի ներկայացուցիչներն են, կառավարությունը կգտնա դժվարություններով առջև գտնվել եւ հետո գուկակ դուք կմեղածրեք կառավարության, որ չի գրցակ իրականացնել, չէ՞։ Որպեսզի մենք այստեղ մեղածրելու խնդիր չունենք, մենք հաղթանակ դանելու խնդիր ունենք։ Այդ հաղթանակը կգրնանք դանել մեր համագործակցության միջոցով։ Անոր համար ընկերներ, նախ մեր կառավարությունը պատրաստ է այս պատասխանատվությունը վերցնելու ծեր առավելագույն ցայնով, քվեարկությամբ, վստահություն ընծայելով։ Գես առավել մեկը մեզ չոքներ։ Եվ երկրորդ, կխնդրեմ հրամեցեք, քննարկեք իմ ներկայացած ծրագիրը, այն ինչ որ մութ անգյուններ է ոմանց համար, այն ինչ որ բացադրության պետք կգա, այն ինչ որ լուսապանության պետք կգա, խնդրեմ հիմա անենք, միասին քննարկենք, հասկանանք, ըմբռնենք, եւ եթե պատրաստ ենք, միասին երթանք այդ աշխատանքները իրականացնելու։ Այո, խնդրեմ։ Նայեցեք, այսօր տարածաշրջանի մեջ որսի համաշխարհային բնույթի պատերազմ դեղի գունենա, ցանկանանք թե չցանկանանք, հայտարարվի թե չհայտարարվի, սա համաշխարհային պատերազմ է։ Եվ եթե Թուրքիան այսօր որքանալ զինքը հաղթող կողմի շարքերուն փորձե դեղատրել, թխմել, չի հաջողվիր, քանի որ ինքը սկսողներեն մեկն էր այդ պատերազմին, ինքը հրահրողներեն մեկն էր այդ պատերազմին, ինքը այդ պատերազմի գլխավոր գործիքը որդարձավ, այդ միջնադարյան հետամնաց ծայրահեղական ահապեկչական խմբերը, Թուրքիան ինքն էր իրենց մատակարարողը, ջանաբար դվողը, դեպի Սուրյոթաշտ եւ իհարկե լոգիստիկ բոլոր ցուցը եւ աճակցությունը ապահովողը Թուրքիան էր։ Հիմա ինչպես կգրնալ, որ Թուրքիան դուրս գա հաղթող կողմի շարքերուն։ Իհարկե պիտի փորձե։ Լավ, եթե այստեղ կողմերը մեզ համար հստակ են, այսինքն շատ մեծ այսպես քաղաքականությունը հասկանալ չուզեր, թե որ կողմերն են այսօր արջագատվող Սուրյոթաշտի վրա կամ միջ դարածքի դարածաշրջանի ճաշտի վրա, իհարկե թե մենք պիտի ուզենք լալ հաղթող կողմին հետ։ Մանավանդ եթե հաղթող կողմը դեղի բնիկներն են, օրինակ Սուրյո ժողովուրդը, ինչով կդարբերին մեր հայ ժողովուրդեն, եթե կանք պատմական երթանք դեպի հետև 10,000-ն ավելի դարիներ, մեր բնիկ հարևաններն են, միասին մենք ոչ թե պատմություն ունեցած ենք, այլ միասնական կյանք ունեցած ենք։ Շուտով ես քրկուիկ մը պատրաստած եմ, որ արաբերեն լեզվով պիտի լույս տեսնեն եկող ամիս հուսամ, այդտեղ կրած է մեր հայ եւ սուրյական, սուրյա հատկապես Սուրյո տարածքի մեջ ժողովրդին պատմական հարաբերությունները։ Ես խոսած եմ ինչեւ դիքրամ մեծ, բայց ածկեց ավելի առաջալ գա։ Մենք միասին եղած ենք
Երեք անգամ եղած ենք նույն իշխանության տակ, առաջինը Դիկրան Մեծի օրով, երկրորդը իսլամական բեդության օրով, իսկ երրորդը Օսմանյան կայսրության օրով։ Մենք քույնս քույն դարբեր մագարտակներով հարաբերություններ ունեցած ենք դեղի ժողովրդներուն հետ։ Ուրեմն, ինչու՞ չէ, որ այդ հաղթող կողմի բեդություններուն եւ անոնց ճաշնագիցներուն հետ մենք ունենանք ռազմավարական լուրջ հարաբերություններ։ Վերջը վերջո, կայն որ դարաձա շրջանի գայունությունով շահակրկրված է միայն դեղի եւ շրջապատող ուժերը։ Հիմա միջազգային արևդուրի համար եթե նաև կարևորություն կգազմե միջին արևելքի ներառյալ արևմտյան Հայաստանի գայունությունը եւ խաղաղությունը, ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ, մենք պատրաստ ենք աշխարհի բոլոր բնություններու հետ ռազմավարական հարաբերություններն էլ, բայց այդ հարաբերությունները ինչ կանով կսպասարկեն մեր ազգային շահերուն։ Գործիք չենք դառնալու ոչ մեկ դիրության։ Փոխադարձ շահեր եթե գա 1000 բարի, քան որ առանց փոխադարձ շահերու ոչ, այսինքն իրաբաշտ քաղաքական աշխատանք չկա աշխարհի։ Ուրեմն ես կուզեի պարզել բնիկ ժողովուրդների եւ գրավյալ ժողովուրդների ասում եմ, իրավունքների ինչ որ տարբերություն կա, թե իրավունքները նույնն են այդ ժողովուրդների եւ մենք ինչպես պիտի օգտագործենք այդ երկու հանգամանքը։ Շնորհակալություն։ Այ ուրեմն բնիկ ժողովուրդներու իրավունքները ներառված են բնիկ ժողովուրդներու իրավունքներու հրճագակրի մեջ, որ ընդունված է ՄԱԳ-ի կողմեն սեպտեմբեր 11, 2007-ին, եթե չեմ սխալիր, իսկ Քրավյալ հողերու վրա ապրող ժողովուրդներու իրավունքները ավելի մեծ մասշտաբով Ժնևի 4 պայմանագրություններով այդտեղ մանրամասնորեն բնութագրված են այդ վիճակի մեջ գտնվող ժողովրդի իրավունքները։ Այսինքն հիմա գլսվի։ Հա։ Եթե օգնելու բան պետք է, ասեք մեզ, հարցերը հետո։ Բարոն նախագահ, նախադեպսած ենք հիմա, որ մեկ հարցում այստեղ եմ, մեկ հարցում ձեր կողմ են, որ բոլոր հարցումներու պատասխանը տանք, այո։ Ուրեմն երկու տարբեր փաստաթուղթեր են, ինքնության մեջ իրարան նման են, բայց Ժնևի պայմանագրության մեջ մանրամասնություններ կան, օրինակն այսօր Արևմտյան Հայաստանի եւ Գիլիգյո Քրավյալ դարաստներեն ներս ապրող մեր հայերը, մեր ժողովուրդը իրավունք ունի դեղական ընտրություններուն չմասնակցելու։ Սա միջազգային օրենքով երաշխավորված իրավունք է, այսինքն Էրդողանի ոստիկանները չեն կռնարը ստիպել այդտեղ ապրող հայության, որ ինչ որ ընդրություններում մասնակցին, նույնիսկ քաղաքացիության քարտ կռնան մերժել, չստանալ, ասել մեր ինքնությունը Արևմտյան Հայաստանը է, ոչ թե Թուրքիա։ Բայց այս բոլոր իրավունքները ուժի մեջ կմտնեն, եւ որ հաստատենք միջազգային օրենքով, որու հիմքերը կան, որ 1907-ի Լահայի պայմանագրության 43-րդ հոդվածով եւ զուգահեռ իրավարար վճռի եւ Հայաստան պետության ճանաչումով, որ անփեգանելի է, այդ հողերը գբնութակրվին միջազգային օրենքով որպես Քրավյալ տարածքներ։ Սա այս մեկ առաջին քայլն է, որ մենք պետք է հաստատենք թադի միջոցով, դիվանագիտական աշխատանքով, քաղաքական աշխատանքով, բոլոր միջոցներով։ Պիտի հաստատենք այդ տարածքներու իրավական օրեն ճանաչումը, որ Քրավյալ հող է, ապա այդ Քրավյալ հողի վրա ապրող ժողովուրդը գվայել է տվյալ իրավունքները։ Ընկերներ, Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը 2006-ին արդեն կրանցվեցավ ՄԱԳ-ի բնիկ ժողովուրդներու փորձագիտական հանձնաժողովեն ներս։ Այնադեն թեր հրճագակիրը չէր ընդունված, հրապարակված ՄԱԳ-ի կողմեն։ 2007-ի հունվարի 20-ին, եթե չեմ սխալիր, թվականները ճշտեք, եթե կսխալիմ,
Արեմդյան Հայաստանի ազգային խորհուրդը հրճագեց Արեմդյան Հայաստանի հայության իրավունքները, այդ փաստաթուղթը 45 կետերը փաղացած։ 8 ամիս հետո սեպտեմբեր 2007-ին հրճակվեցավ ՄԱԳ-ի գողմեն բնիկ ժողովուրդներու իրավունքներու հրճագակիրը։ Եթե փախտադենք երկու տեքստերը, գտեսնեք, որ 99%-ով նույնն է։ Այսինքն մեր հանձնաժողովը, մեր հանձնախումբը այդ հանձնաժողովի մեջ մեծ դեր ունեցած է այդ միջազգային հրճագակրի մշակման հարցի մեջ, ավելի մանրամասն պարոն նախագահ դուք կրնաք ներկայացնել։ Այո, ուզեի անդրադառնալ, շնորհակալություն պարոն Վարչապետ, ուզեի անդրադառնալ բնի ժողովուրդներին հետ կապված ինչ կդադարի կամ ինչ կդադարեցավ իրականության։ Մենք 2006-ից ի վեր մասնակցենք ՄԱԳ-ի մեջ բնի ժողովուրդներու աշխատանքները, արշի արվելով, որ ադաշխատանքները սկսել է 50 տարի առաջ, սենտեմբերին վերջին ժամանակները մասնակցեցին։ Ինչ կսել, ինչ կնուշտ վերջին ժամանակները, վերջին ժամանակները մինչ է, որ պաշտոնական հայտարարությունը ներկայացվի և ընդունվի 144 դեպուտներու կողմեն, որ անդամակրված են ՄԱԳ-ի մեջ։ Առաջին անգամն է, և ինչու մենք որոշեցինք այդ իրավական ճանապարհով շարժվենք, որովհետև առաջին մենք պետք է հստակ իմանայինք մեր կարգավիճակը, մենք ինչ ենք, որպես ժողովուրդ փոքրամասնություն ենք, կրոնական փոքրամասնություն ենք, կամ բնիկ ժողովուրդ ենք, կամ բնիկ ազգ ենք։ Մենք մեր կողմը հստակ է մեր դիրքորոշումը, մենք բնիկ ազգ ենք, հին պատմություն ունենք ներկայացնելու, և մենք ընդհանրապես խնդիր չունենք այդ հին պատմությունը ներկայացնելու։ Այսինքն կարևոր է, որ մեր մեջ, Արևմտյան Հայաստանի հայության մեջ հստակ լինի մենք ով ենք։ Երկրորդը, ՄԱԳ-ի մեջ ադրավորությունը դրվին, որպեսզի մենք մտնենք ՄԱԳ-ի մեջ և աշխատենք տանենք մյուս ժողովուրդներու և մյուս պետություններու մեջ։ Շատ կարևոր է, որովհետև այդքան բարժոված չէինք ադաստիճանով աշխատելու, և մեզ ընդունեցին որպես բնի ազգ, և նույնիսկ ամեն տարի մի քանի անգամ գրավել են մեզի, որպեսզի մենք մասնակցելու բոլոր ժողովները և քննարկումները կապված մեր իրավունքներում են։ Պետք է ասենք, որ այստեղ որպես բնիկ ժողովուրդ մենք սահման չունենք, ասենք այս պետական սահմանները արհեստական ստեղծված են մեր աշխարհի վրա, մեր լեռնային աշխարհի վրա, արհեստական։ Այդ իմաստով է, որ մենք դեր ենք մեր լեռնային աշխարհին։ Շատ կարևոր դիրք մնա, և կխնդրեմ, որ աչքի առնեք այդ դիրքը, և այդ տեսակ, այդ մակարդակով իրավունքները ճանաչված են ՄԱԳ-ի կողմեն։ Դրանով մեկ ոտքով մենք գտնվենք բնիկության ճանապարհի վրա, մյուս ոտքով գտնվենք պետական ճանապարհի վրա, աշի արդերով, որ մեր պետությունը բազմաթիվ ճանաչումները ստացել է մյուս պետություններու կողմեն։ Իմացեք, որ պետականությունը հաստատելու համար պետք է ճանաչված ընդաս մյուս պետություններու կողմեն, կողմից։ Այդ իմաստով մենք այդ բոլոր ճանաչումները ստացել ենք։ Ադրաբար գտնենք սովորաբար երկու ոտքով։ Հիմա, բնիկությունը մեզի հնարավորություն տվավ, որովհետև մենք համասարանալ չունենք սովորելու միջազգային իրավունքները, սովորելու համար ինչպես կնանք պատասխանել, ինչ է պրոտոկոլները, ինչ է կարգուքանոնները, և ինչ արաբերությունները նույնիսկ կնանք ունենալ մյուս պետություններուն հետ,
որպեսի աչողի մեր աշխարհանքը։ Հանուն որ գսեն, որ ատկան կարևոր չէ բնիկության, բնիկ ըլլալը և մենք կրնանք ուղագի սևով թիմենք մագը, այս անուն որ գսեն թիմենք մագը, չէ լսել, որդեղ թիմենք, մագը ունի երկու բաժին, մեկադը ունի Նյու Յորքում, միշտը Ժնևում, առաջին, երկրորդը այդ բաժիներում մեջ դա դարբեր բաժիները, գետա բաժիները, որ գսպալի դարբեր հարցերով, անում որ գսել մենք պիտի թիմենք մագը, որին գթիմենք, որին գթիմենք, ինչու չեն ներկայացնել իսկապես որին գթիմենք, մենք դիմեցինք և երեք աշխարհության մեջ ներկայացնեցի անվտանգության խորհուրդը, որպեսզի հասկանան, որ այսօր Արևմտյան Հայաստանի հայությունը կներկայացնի և պատրաստ է ներկայացնելու իր հերությունը, իր քորությունը և իր բոլոր իրավունքները, մենք ըստակ իմագույն չենք վերցնելու ինչ իրավունքներ ունեն կաբունին, մենք կնշենք, որ մենք ունենք իրավունքներ, անում կարը թող քրնարգեն մեզի է, այդ իրավունքներու պակարտակը, և այդքան մեզ թիվով կարոսեք, թե հացից է ասպանությունը մրնագրված մերը, մրնագրված հայրենիքի, հայրու տարի այդ վիճակին մեջ ըլլալով պատվատիր իրավունքները։ Հատոր համար մենք աստեղ չենք օգնելու ամիջավես ոյև է դերությունմը, որպեսի սահմանափակենք մեր իրավունքները, մենք աստեղ ենք ներկայացնել բոլոր մեր իրավունքները, դրա համար ես մինակ բարը իրավունքներու մասին կխոսեմ։ Վերջը կտեսնենք, հանրամասներում մեջ կարգելնենք, ինչ տեսակ իրավունքները ունենք, և ես հավական դեղյակ եմ, ինչ է մեր իսկական վիճակը իրավունքներու հետ կապված։ Այդոր համար, բնիկություն շատ կարևոր է, և անշուշտ օգնեց մեզի բնիկության ճանապարհը, որպեսի ուղղակի բնիկություններ ունեն, կապերում մեջ մտնենք, ներկայացնենք մեր պատետները բնիկություններում, և սկսին տեսենք թե արաբերությունները ուղղակի ձևով։ Շնորհակալություն։ Ապագա կառավարության ծրագրերի մեջ ինչպիսի տեսլականքը արաբերություններում կառավարություն և Արևմտյան Հայաստանի ներս ապրող մեր հայրենակիցները հետ և կանոնց անվտանգությունը պաշտպանության տեսակետից։ Նախ և առաջ ասեմ, որ անվտանգության բահով ներսը ապրող հայը ինքը մեզ մի ավելի լավ գմբռնե իր անվտանգության պայմանները, վտանգության և անվտանգության։ Ուրեմն, մեր հարաբերությունները պետք է ըլլան, պիտի ըլլան և գան, կզարգանան, նորմալ ինչպես որ պետք է ըլլան, պետություն և ժողովուրդ, սա է նորմալ ընթացքը, և որ մենք իրար գճանչնանք, և որ իրենք սկսան մեզ ճանչնալ և կալ մեր մոտ ձանութանալ, արդեն կիցան, որ գա բետությունը, որ հիմնված է ուժեղ իրավական հիմքերու վրա։ Ուրեմն ժողովուրդ բետություն պիտի ունենան իրենց նորմալ հարաբերությունը։ Այս հարաբերության մեջ սա ընտանիքի, մեկ ընտանիքի ներսին հարաբերություններու գլմանի։ Մենք այսօր չենք հրապարակեր, թե մենք մեր դունեն ներս ինչպես իրար հետ կհարաբերինք։ Սա մեր և մեր ժողովուրդի մեջ գոյություն ունեցող հարաբերություն մնե։ Ես կրնամ պատասխանել, որ այդ հարաբերությունները պիտի ըլլան նորմալ, այն ինչպես որ պետք է ըլլան, աճակցիլ, համակործակցիլ և այլն, և այլն, և այլն, ամեն ինչի մասին, որ խոսինք, իրենք այնտեղ իրենց անվտանգության հարցերը գլուձեն, մենք կուկանք կպանանք այդ հարցերը, իրենց վտանգության ենթարկենք։ Այդպեսակ բանալ կա, նրբություններ ալ կա, բայց հարաբերություններու բահով պիտի ըլլան նորմալ ժողովուրդ և պետություն փոխադարձ հարաբերություններ։ Ինչպես որ փաստացիորեն մեր ներկա ազգային ժողովին
քվեարկեցին եւ ունինք պատգամավորներ այդտեղի հայության կողմին։ Հիմա ինչպես կզարգացնենք, ինչ կա այսօր, ինչ պիտի լավաղը, ադալ թող մեզ մնա։ Շնորհակալ եմ։ Ընկերներ, մինչև գաբը վերահաստատվի Ժնևի հետ, ես կցանկանամ այստեղ ծանոթացնել մի անձնավորության, որ մեր բատվո հյուրերեն Տիդորտ հյուրերեն մեկն է, դոկտոր Ժոզեֆ Զեյթունը։ Հիմա ձեզ բացատրեմ, թե ով է դոկտոր Ժոզեֆ Զեյթունը։ Սուրյո կառավարության գազմեն ներս աշխատած է երկար տարիներ, տարբեր կառավարությունների օրերով, որպես գրոնական փոքրամասնություններու պատասխանատու այդ կրասենյակի մեջ։ Անունը դոկտոր Ժոզեֆ Զեյթուն է, բայց հիմա պիտի գիտնաք, որ ինքը արմադով հայ է, արմադը հայ է, սուրյացած է, անունը դեղական անուն է, ուրեմն դոկտոր Ժոզեֆը նաև ներկայացուցիչն է Անտակիո և համայն արևելքի Ռում օրթոդոքս, կսեն ուղափար եկեղեցու կաթողիկոսին ներկայացուցիչն է, ուր մեր վերջերս ստեղծած Բեյրութի մեջ միասնական Գիլիգիո միասնական ազգային խորհրդին մեջ։ Անտակիո նստավայրը նախ ես իրոք, այսին խանդավար եմ, որ այդպիսի քննարկումներ հարաճացավ, եւ հուսամ, որ շուտով միասին քննարկենք այդ բոլորի մասին, եւ սա արդեն փաստ է, որ կորզատիր եւ օրենստիր մարմինները չպետք է անչադվին մեկը մյուսին, եւ աշխատին ներտաշնակ մեկը մյուսին օգնելու համար, մեր թեպի մեր նպատակներուն երթալու համար։ Անանք, որ հիմա ինչպես որ կարաչարգեք, մենք ընթանանք, մեր մոդալ քննարկումները գրեթե բավարարվեցան, բայց արի թող ուզեմ օգտագործել կուգողքը դիգին Լիդիա Մարգոսյանին, ողջույններս փոխանցեմ։ Բարևներ, դիգին Լիդիա։ Եվ դաստասությունի հաստիրագությունի որում իդեր այո աշխադանքները շատ շատ որեն, բայց իպետ մենց ոտ մեզի կարգորեն, ին չեմ դրնար դեսալ ոտ մի անորամար ես կզարձեր, եվ ավելի որ ես ամ այս աշխատանքի վերաբերյալ ես ամ այս քարիքը, որ դա մեր մոտ մեր դասակցությունի մոտ, որ դուզեք անդրադառնալ և հասկանալ ինչ է այն բոլոր իրավունքները պիտի մենք կենտրոնանանք և իրենց փոխանցենք։ Որտեղ ասեմ, որ միջի ծառայություն, ես շատ ուզելս հիմա դնեմ այն դիտակցությունի վերաբերյալ, որովհետև մենաբական այն դասակցությունն է, ըստ երբ դասակցությունը, որ գրիպի եմ երկրիշանցը մետք է պատրաստվելնա, այնպես այո, դիգին Մարգոսյան, ես կգարձեմ, որ խնդիրը հստակության հարցն է, եվ որ մենք հստակ և դրամապանական և նոր սերունդի մենթալիտեյով իրենց բացադրենք, այնադեն լսելի գտարնանք, իրենք այնադեն պիտի ուզեն լսել, բայց նորեն մենք ինձ ինքնիս չգարձենք, որ մենք կհասկնանք երիտասարդներու մենթալիտեն կամ լեզուն, ես կգարձեմ պետք է փորձեր ունենք, բերենք մի քանի ակտիվ երիտասարդ, հետերնին խոսինք և իրենց մեջ լսենք գարձիկը, որ այսպես ընդունելի է, թե չէ, եթե ընդունելի չէ, մենք իրենց տանք գիտելիքը, իրենք երիտասարդներու լեզուով սկսին փոխանցել մյուս երիտասարդներուն, այսինքն մենք այստեղը լաբորատուարի կորձ ունենք գնելիք, սկիզբը պետք է գտնենք երկու-երեք երիտասարդ, որ պատրաստ է գամավոր ինքը մեր հետ կորձակցելու, իրենց վրա փորձենք, թե իրենք ինչպես կմփռնեն մեր ըսածը, իսկ եթե չեն մփռներ,
բացադրենք, իրենք թող մեզի սորվեցնեն, թե ինչ լեզույով պետք է խոսվեցվի երիտասարդության հետ։ Կամ իրենք շալգեն այդ պատասխանատվությունը, իրենք երթան իրականացնեն, իհարկե մեր հսկողությամբ և մեր աջակցությամբ։ Մեկ խոսքով երիտասարդներուն հետ լուրջ աշխատանք պետք է տանենք, և ոչ թե որպես ենթագա, մենք իրեն ինչ որ ասենք ինքը պիտի ընե, չներ, պետք է իրեն հարգելով մոտենանք, և դարբերությունները պետք է հարգենք իշահ երիտասարդներուն, այսինքն եթե դարբերություն գա մենթալիթիի, մենք իրենց պիտի լսենք, ոչ թե իրենց պիտի բարդացնենք, որ իրենք մեզի լսեն, որ իմանանք ինչ է իրենց ուղեղին մեջ մտնելու ցևը։ Հարգելի գործընկերներ, ես արդեն գսկամ բահի լրջությունը և պատասխանատվության ծանրությունը, այնինչ որ ներկայացուցի հեշտ և թյուրին ծրագիր չէ, այլ մարդահրավեր է, մեզ մեզ շատ մեծ աշխատանք և չանք կենթադրե, որ մենք չենք խուսափիր։ Ծայրահեղ մինչև վերջ առավելակույն պատրաստակամությունը ունինք, թե հոգեպես, թե մտայնորեն և թե կարողություններու պատրաստակամությամբ։ Գմնան օրեն գրկնեմ, որ մենք եկող հանքրվանին խարիսխավորենք գործադիր մարմնի և օրենսդիր մարմնի միջև շոշափելի գործնական իրաբաշտ համագործակցություն։ Ինձ գտվի, որ որպես ձեր վստահությունը հիմա ստացող վարչապետ, ինձ գտվի, որ ես այլ պետք չէ խոսիմ, պետք է անցնիմ աշխատանքի, անակ որ անգամ ևս ձեզ շնորհակալություն կհայտնեմ և մինչև նոր հանդիպում աշխատանքային գործնական դաշտի վրա։ Շնորհակալություն, ընկերներ։ Շնորհավորում եմ նախ եւ առաջ պարոն վարչապետ։ Ուրեմն, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը վարչապետի առաջարկությամբ եւ ըստ ազգային ժողովի խորհրդարանի կողմեն կատարված քննարկումներով և վստահություն ստայելու խաղարկության արդյունքներում, որը կազմեց 100%, ոչ դեմ, ոչ ձեռնպա, 100% դարտավիճակով, պետք է Հանրապետության նախագահը հաստատե և նշանակե նոր կառավարության կազմը։ Հիմնված Հանրապետության Հայաստանի Հանրապետության սահմանադրության հոդված 76.4. Այսօր մեր պետությունը ստացել է երկու նվեր, իրականության երեք նվերներ։ Կուզեի ներկայացնեմ առաջին այդ նվերները։ Առաջին դետվակը ստացել ենք, նայեցեք դետվակը, շաբիգով, աջ շաբիգով, մետրոշագով, և ստացել ենք համապատասխան քրիչը, նորեն մեր պրոշակով, որպեսզի կարողանանք ռամանակիրները պատրաստենք, ապակա ռամանակիրներու մասին է խոսքը։ Սա առաջին նվերներն են մեր պետության համար։ Երկրորդ նվերը հրապարակված և պատրաստված պարոն Արտակ Մովսեսյանի կողմեն և ֆինանսավորված Արատա Նադրամի կողմեն, ուղղթույի ընդհանուր պատմությունը և ՍԴ-ով և տարբեր լեզվով՝ թուրքերեն, հայերեն, անգլերեն և ռուսերեն, որպեսի քիչ առաջ հարցեր կան, չէ՞, կապված մեր սերունդներուն հետ, մեր երիտասարդներուն հետ, ինչպես պետք է պատրաստենք իրենց, սա առաջին քայլն է, առաջին փուլն է, որպեսի անոնք ճիշտ հասկանան մեր պատմությունը, և շատ բարդ ենք և շատ ուրախ ենք, որ ունինք այդպես կազմակերպություն, հիմնադրամը, որ չարչարվի, որպեսի այդ գործիքները ունենանք մեր երիտասարդության համար։ Սա ուղղակի պատասխան մնաց ձեզի, որ այդպես գործիքներ կան և այդպես փորձագետներ կան,
որ այդ մագարտակ աշխատանքները կկատարեն։ Որպես օրինակ կարևոր է, որովհետև ամիջապես քիչ առաջ պարոն Վարչապետը ասավ, մենք պետք է քորձնական թաշկին մեջ մտնենք եւ իսկական իրական առաջարկություններ ունենք մեր երիտասարդներուն։ Հիմա գույմա առաջին կայլը այսօրվանից ի վեր, որ մենք այսօր, ինչպես որ բացատրեցավ պարոն Վարչապետը, մենք նշենք մեր պետության ճանաչումի 99-րդ դարետարձը, մենք ադպես մեր պետությունը ադպես նվեր կստանա, մեծ նշանակություն ունի, որովհետև դուք կար գիտեք, որ անշուշտ ուղղակի աշխարհը հայկական աշխարհն է եւ աստեղ դասկաց չի կա մեր կողմեն։ Բարոն Շելեֆյանն ալ մեր մոտն է եւ գուզեի ձեր դիմացն ալ բարևեմ իրեն, մեծ բադիվ է, որ ինքը եկավ եւ ողկոս բիդինեստի եւ բարևեց ես ինչպես որ դեսակ։ Մենք շատ ուրախ ենք, որ մեզ հետ է բարոն Շելեֆյանը բազմաթիվ աշխատանքները կկատարի գրթության եւ մշակույթի գոմեն եւ անշուշտ տելևիզիոն եւ անշուշտ դուք ալ գիտեք, որ թիգուն կգայնե մեր երադեսիլեն, որբեսի երադեսիլը զարգանա ու ժղանա եւ ամիջավես գապնվենք մեր երիտասարդության հետ, նորեն գսեմ, այդպես ինտերնետ կորզիկներու միջոցով, ինչպես որ գիտեք, որբեսի երիտասարդությունը ամիջավես իմանա մեր իրավունքների մակարդակը եւ իմանա անպայման ինչ ունենք իրենց ներգրավելու, որբեսի տասավանդությունը հարաճ կնա երկու խոսքի։ Երկու խոսք, այո։ Ուրեմն շատ ուրախ եմ ձեզ հետ խոսիմ, ես ուզեի ասենք ներմետ մասնակցի բոլորն ավարտ եւ նույն ժամանակ արժեքավոր հայրենիներն դարբեր հորիզոններեն, բայց մեկ բան իրենց կմիացնեմ՝ մեր արմատները եւ մեր իրավունքները։ Ուրեմն ուժեղացնելու համար մեր գազմագերբությունը, ես պիտի առաջարկեի, որ ասենք քաղաքական եւ նույն ժամանակ իրավապանական հարցերում, ոչ որ արդեն բավական Արմենագը, Կարնիգը, Թուք, բոլոր, ասենքան աղվանը եւ մեր համավորներ ուժեղ ձևով գաշտադի, ինչպես հոստեղը Մագի մոտ Լիդիան, Սիմոնը եւ Ռենիկը եւ այլն։ Ես պիտի առաջարկեի, որ ես մի քանի շաբթվա ընթացքում պիտի պատրաստեմ ծրագիրը Վարդան Սրմակեշի հետ եւ ուրիշ Մասիս Պիտոյանի հետ, պիտի պատրաստենք տնտեսական վերելքի ծրագիրը Արևմտյան Հայաստանի համար։ Այսինքն մեր պետությունը ինչ կարաչարգե Արևմտյան Հայաստանի ժողովրդին, եթե իշխանությունը մենք կարողանանք վերցնենք։ Սա ես կարծեմ կոնկրետ քայլ կլինի ոնդերի ժողովրդին, որ հետամնացությունեն իրենք բրգվին եւ դառնան շակված եւ ինչպես ասեմ քաղաքագրթված ժողովուրդ։ Եվ ապրին քաղաքական գազմի մեջ, որը կլինի դեմոկրատական, հարաճտիմական, լայիկ պետությունը, բայց անպայման պետք է կոչվի Հայաստան պետություն։ Սա միակ ընդունված իրավապանական ձևն է։ Իրենց ինքնին քյուրտ ճանաչող մարդիկ գրնան ապրիլ մեր մեջ, ընդունելով այս իրականությունը եւ ունենալով նույն ժամանակ լրիվ մշակութային ազատություն։ Լրիվ մշակութային ազատություն, ինչ որ Թուրքիայի մեջ արգելված է, մինչև դպրոց։ Այո։ Այսինքն մենք այդպիսի առաջարկներ պետք է ունենք, որ հոնդերի ժողովուրդը ոչ թե միայն ինքնության եւ իրավապանական հիմքերով վրա ասենք սկա թե մենք իրավունք ունենք, բայց տեսնա ապակային մենք ինչ կարաչարգենք, որ Թուրքիայի ինչպես ասեմ դիկտատորիալ քրիմինալ պետությունը բաժանվելով գտնվին եւ կունենան դեմոկրատական պետության մեջ ապրուստ։
Բարոյություն։ Նախ եւ առաջ պարոն Շելեփյան, ողջունում եմ ձեզ։ Ձեր ներկայության համար եւ շնորհակալ ենք ձեզանից։ Հպարտ ենք ձեզանով, որ կանգնած եք մեր կողքին, Արևմտյան Հայաստան պետության կողքին, ձեր աջակցությունն եք ցուցաբերում հանուն Արևմտյան Հայաստանի կերպմանը եւ հանուն Արևմտյան Հայաստանի հայությանը։ Նաեւ շատ կարևոր է ասել, որ ոչ միայն Արևմտյան Հայաստանի հայությանը, այլ տարագին հայությանը, որ այսօր համախմբվել է եւ ինչու՞ց աշխարհին կազմում է, դարձել է սերմեր իբարս հայ ազգի, եւ պետք է այդ սերմերը ծիներ տան, բազմանան, եւ մենք վերջիվերջո կերտենք մեր հայրենիքում, մեր Հայաստան պետությունը։ Որի շնորհակալություն ձեզ, հարգանքներս ձեզ։ Ուզեի երկու բան եւս նշեմ ոստեղը։ Աղվան ջան, ես կարծում եմ Կարնիկ նալ այս առումով պետք է մեր ռազմավարությունը ավելի ուժեղացնենք։ Քանի որ գա ընդհանրապես Հայաստանի հարաբերության մեջ ընդհանուր անգիտակցություն եւ անհետաքրքրվածություն, ընդհանուր այս պրոյեկտի մասին, ինչպես եմ ռազմավարությունը այդպես պետք է լինի, որ Հայաստանի ժողովուրդը հասկանա, որ Արևմտյան Հայաստանի պետության գերդումը եւ նույն ժամանակ Արևմտյան Հայաստանի մեջ ապրողներու հայության գիտակցության վերաթարցը միակ փրկությունն է Հայաստանի Հանրապետության համար, որովհետև ներգայիս դեմոգրաֆիայով, եթե իրենք շարունակեն մնալ 30 կամ 40 հազար կիլոմետր քառակուսի մեջ, առանց աճման, իրենք պանթյուրքիզմի վաղը մյուս օր դիտարնան, ինչպես ասեմ, լրիվ գերը, միմիայն Արևմտյան Հայաստանի թեպի ձով է լալու միջնորդը համշենահայերը եւ այլն եւ այլն են, որ միմիայն դա է գրնա ապահովել այսօրվա Հայաստանի անվտանգությունը։ Սա պետք է ընդհանուր ռազմավարության մեջ մտնա հայկական գիտակցության մեջ։ Առանց դրա հայ պետությունը որքան գթիմանա, աստված գիտե։ Սա ռազմավարության մեջ պետք է անպայման։ Բարեսես բարոն Շելեֆյան, գողջունեմ Երևանին։ Ձեր առաջադրածը շատ հետաքրքրական է եւ կարեւոր է միևնույն ժամանակ։ Եթե հետեւած եք, կարծեմ 6-րդ պաշտոնաթերթին կամ 5-րդ, կարծեմ 6-րդի մեջ մենք հոտված մտրած էինք Արևմտյան Հայաստանի իրավունքները եւ փանթուրքիզմի այդ հարաբերությունը, որ մեկը մյուսին հակատրող ծրագիր մնե, եւ բազմիցս մենքալ որպես ճիրկորոշում արդեն ասած ենք, որ Արևելյան Հայաստանի միակ բրգությունը Արևմտյան Հայաստանի վերագանքման միջոցով կգրնանք ցերկ բերել, այլապես մենք շատ գործընծնելու բաներ ունենք, եթե միան հատվածային մոդենանք մեր ազգային հարցերուն։ Ադորամար, անկամ միևս ձեր առաջադրած ծրագիրը շատ մեծ նշանակություն ունի եւ գցանգանամ մոդադենեն նստենք եւ քննարկենք միասին ու համապատասխան կորզնական քայլերը մենք ալ մեր գոհում մշակենք որպես կառավարություն։ Շնորհակալություն ցես։ Բարոն Կարնիկ, ես կարծում եմ, որ ինչ որ դուք գրած եք շատ ճիշտ է, բայց միշտ այս իրականություն Հայաստանի ժողովրդին, ռազմավարությունը միշտ պետք է հիշեցնենք, դևական, որովհետև հիշեցնելով իրենց իրենց գլուխը դի մտնա։ Այսինքն, ինչպես թուրքերը սուտը միշտ հիշեցնեն եւ սուտը դառնա իրականություն, մենք պետք է իրականությունը միշտ պետք է հիշեցնենք։ Հիմա նայեցեք, ասերսածը նորեն 100% էս համացայն եմ, բայց այստեղը դիրող իրավիճակին ցուցալ ցանոթ եք, որ մամուլը լրիվ փակված է մեր նկատմամբ։ Հիմա առաջին քայլերը պետք է ըլլան, այդ ուղությամբ մենք որոշ համացայնություններ ցերկ բերենք Հայաստանի Հանրապետության իշխանություններուն հետ, որ մամուլը
բացվի մեր նկատ, սա նվազակույնն է, որպես ազգային ամբողջական համակորձակցության նվազակույնն է, եթե պետությունը ունի ինչ-որ արդակին քաղաքականության որոշ հաշվարկներ, այլապես կգրնա ինքը ազատ թողնել մամուլը, որ պետության թիրքորոշումը չի ներկայացներ, բայց կոնե մեր ցայնը հասանելի կդարձնի հասարակության։ Մենք խոսելու պրոբլեմ չունենք, մենք կգրնանք օրը 1000 անգամ գրկնել այս միտքերը։ Բայց ինչ է, գիտեք, այսօր Facebook-երով, YouTube-ներով, մեր TV-ով մենք կարող ենք գրկնել, գրկնել, ով միտքը։ Եթե կար միսոր Հայաստանը մեջ արքիրը, որ մենք կոնդերից կորձենք, մենք ավելի մեծ ուժով դուրս կգնենք այդ կորձը։ Ոչ մեկ պրոբլեմ չունենք։ Ոչ մեկ պրոբլեմ չունենք։ Ուղիղ մամուլը միշտ կմնա ավելի ուժեղ։ Այո, Facebook-ը, YouTube-ը, այս ունին իրենց ձերը, բայց ուղիղ մամուլը, օրինակ այսօր մեր հողերը վարձակալությամբ դալու միտք տարածողները 18-20 լրատվամիջոց կուկա իրենց այդ ելույթը կնկարեն։ Ովքեր մեր հողերը վարձակալության դալու առաջարկներ կնեին։ Բայց մեր ելույթները մեկը չի նկարել։ Մենք պետք է լավ հիշեցնենք, որ եթե հայ ազգը եւ հայ պետությունը եկել է այս, ինչպես ասեմ, ստրուկ վիճակի, որտեղ ստիպված ադրբեջանական շանտաժի տակ ստիպված են գարելի է որոշ դարաշքներ դալ, ինչի մասին է խոսքը, երբ որ իրենք չեն օգտագործել Արևմտյան Հայաստանի հարցը եւ մեր ամբողջ, ինչպես ասեմ, իրավունքները Թուրքիա հանդեպ չեն կործածել, իհարկե Թուրքիան գսե Արևմտյան Հայաստանի հարցը ես ուզեցի, Արևելա Հայաստանի հարցը Ադրբեջան թումբի լուծես։ Այս ինպես Հայաստանի համար էսի միջոց մնե, որ իրենք ջնշում բանեցնեն Ադրբեջան եւ Թուրքիայի վրա։ Այսինքն սա պետք է իրենք ավելի նուրբ ձևով հասկանան, որ իրենք շահուն են, ոչ թե թեմ։ Դեր ընդմիջումին հոսեղի մեր ընկերներուն հետ այս քննարկումը կնաց, ոմանք հիշեցին, որ Հայաստանի Հանրապետության նոր վարչապետ Նիկոլ Փաշինյանը գարաչարգե, որ Արցախի ժողովուրդը ինքը ստանցնե բանակցություններու բարդականությունը, եւ Ադրբեջան չընդունիր, ասելով, որ դուք եք մեզ համար ընդունելի կողմը։ Այնուհետև ես հիշեցի մեր ընկերներուն, որ մեր թրույթները ոսկե ամանի վրա գրնան սպասարգել բարոն Փաշինյանի ցկտումներուն, ցանկություններուն, երբ որ ինքը ասե, որ Արցախի հարցը Հայաստան պետության արևելյան սահմանի հարցն է, արդեն ինքը իր ուզածին կգնա հասնել մեր ծրույթներով, բայց այստեղ նվազակույն, այո, երբ կերկարացեն Արցախի հարցը եւ Թուրքիայի օգնության, այսինքն Թուրքիան այսօր Ալիևին գսե մի համացանի, դրան թող հողերը գտան կամ թե չես, որովհետև Թուրքիան գիտե, որ եթե Արցախի հարցը լուծվի, հաջորդը բիլինի Արևմտյան Հայաստանի հարցը։ Դրամա, սա իրարու կապված է, մենք պետք չէ սպասենք Թուրքիո վրա ջնշում բանեցնելու, որ Արցախի հարցը վերջանա, այսինքն մեկը մյուսին հետ կապ չունի։ Այլ խոսքով, լիքը քայլեր կա, որ մենք եւ Հայաստանի Հանրապետությունը, եթե ընդհանուր մեր ազգային ամբողջական քերակույն շահերու բանին դակ, լույսին դակ, եթե նստենք քննարկենք գլուխ-գլուխի, առանց հրաբարակելու, մենք շատ բաներ ունենք, որ կգրնանք միասին լուծել ի նպաստ բոլորին, այո։ Աշխատենք այս ձևով, մենք քաղաքականները ավելի ուժեղացնենք, որ իրենք հասկանան, որ մենք քոյություն ունենք եւ մենք արդեն ներգրավեցնենք եւ մեծ ծորակիրը։ Այո, մանավանդ այս ընդրված ազգային ժողովը, որը մասնակցեցավ մեր Արևմտյան Հայաստանի կրավյալ հողերեն ներսաբրող ժողովուրդն ալ, ասկեց անտին քիչը անդեսելը դժվար պիտի ըլլա։ Մեր քոյության նկատմամբ։ Շնորհակալ եմ Արոն Շելիֆյան։ Հարցը ձեր վերջին կետը դուք պետք է ներկայացնեք որպես պետության նախագահ վարչապետի առաջարկած ծրագրի
երբ կառավարության կազմը հաստատելու համար։ Նոր համար ես հայտարարեցի, որ դիմում եմ, իմ ցայնս ներկայացնեցի, ցայնին իմ ամբարա դիմում եմ խորհրդարանում, որ իրեն թիրքը ներկայացնի։ Խորհրդարանը խորհրդարանի որոշումով ընդունվեց պարոն վարչապետի ընդհանուր ծրագիրը ներկայացրած և կառավարության կազմը խորհրդարանը հաստատում է։ Հաղարություն կնշանակե, որ շուտով այդ բոլոր ընդունված, ներկայացված, ընդունված աշխատանքները ժամանակիով կհաստատենք, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Ես մեկ անգամ շնորհավորում եմ պարոն վարչապետ։ Անցնենք աշխատանքի, գպանը շնորհավորում եմ։ Եվ շուտ ապույտ, Բաքյան հարը առաջ անցնենք։ Այո, այո, շատ ժամանակ գործում ծված է, շատ ժամանակ, ադոր համար մենք միշտ պետք է երկու-երեք քայլ առաջ մնանք մեր աշխատանքներում մեջ, որպեսզի որոշ չափով այդ գործում ծված ժամանակը փոխանցենք։ Սա մեր բիզի մարդավորությունն է, մենք մեզ արտոնված չէ, որ այսօրվա քայլերով, այսինքն միան աշխատինք, երկու-երեք քայլ թե առաջ մենք պետք է մնանք բոլոր հաշվարկներում եւ ծրագրերում մեջ։ Եվ այդ գործնականով ոչ թե միան խոսքով, թե ոչ իմաստ չէ։ Ուրեմն մեզ բոլորիս բեռնավոր աշխատանքն է, թե այսօր բանից սա առջևի հիմքը։ Հիասնապար։ Մեկս մյուսին թե ու տիկում կանումելով շարժում ենք դեպի մեր գերակույն նպատակին, մեր հայրենիքի վերատիրմանը և զարգացմանը։ Եվ զարգացմանը փոխադարձ արգանքով և ըմբռնումով։ Շնորհավորում եմ։